Բարև ձեզ, առաջինի եթերում մանրամասներն են, ես Դավիթ Ստեփանյանն եմ, այսօր իմ հյուրն է տնտեսագետ, վերլուծաբան, սոցիալ-տնտեսական զարգացման կենտրոնի ղեկավար Գագիկ Մակարյանը։ Բարև ձեզ, պարոն Մակարյան։ Բարև ձեզ։ Մակարյան, սկսենք Գերմանիայի վարչապետի այցից, տնտեսական չափումից։ Մի քանի տվյալ, ըստ էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանի, ընթացիկ տարում Հայաստանը դեպի Գերմանիա արտահանման ծավալների ավելի քան 80% աճ ունի, եւ դա տեղի է ունեցել տնտեսական մի շարք ուղղությունների հաշվին, մշակող արդյունաբերություն, հանքահումքային արտադրանք եւ այլն։ Եվ երկրորդ ուղղությունը, որի մասին ես կուզեի խոսել, Հայաստանը եւ Գերմանիան ըստ նույն պարոն Պապոյանի էներգետիկ ոլորտում համագործակցությունը խորացնելու հարցում ունեն կոնկրետ պայմանավորվածություններ, հիմնականում արևային էներգիայի մասով, խոսքը գնում է գերմանական տեխնոլոգիայի օգտագործման եւ դրա միջոցով մեր հզորությունները ավելացնելու ուղղության մասին։ Կան նաեւ այլ ուղղություններ, եթե դուք կցանկանաք, խնդրեմ ներկայացրեք։ Ինչ է տալիս մեզ այս։ Նախ սկսենք դրանից, պարոն Ստեփանյան, որ շատ ողջունելի է, որ կառավարությունը վերջին 2 տարիների ընթացքում եւ հատկապես 25 թվականի ընթացքում կարողացավ էականորեն դիվերսիֆիկացնել իր արտաքին քաղաքականությունը եւ ձեռք բերել դիվանագիտական հաջողություններ։ Դուք հիմա նկատի ունեք քաղաքական թե տնտեսական։ Ես հետո գալու եմ դեպի տնտեսականը, բայց նկատի եմ, որ տնտեսականի համար քաղաքական եւ դիվանագիտական ուրեմն հաջողություններ են արձանագրվել, որոնք տնտեսական շահ կառաջացնեն։ Որովհետեւ վերջին հաշվով բոլորը սպասարկում են տնտեսությունը եւ բոլորը պայքարում են տնտեսության համար։ Օրինակ, եթե ասենք թվարկենք Չինաստանի հետ ռազմավարական փաստաթղթի ստորագրումը, ՏՌԻՊ ուղի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների ստորագրված մի քանի փաստաթղթերը, նույն կերպ ասենք թե Հնդկաստանի հետ նախապատրաստվող ավելի խորացող հարաբերությունները Եվրոմիության հետ եւ հիմա Գերմանիայի հետ արդեն այդ ռազմավարական հռչակագրի ստորագրումը, որոնք որ ցույց են տալիս, որ Հայաստանը էականորեն սկսում է բազմաբևեռ քաղաքական դիվանագիտական հարաբերություններ զարգացնել ի օգուտ տնտեսության։ Բոլոր ստորագրված հիմնական փաստաթղթերի առանցքային մեխը, առանցքային դերը ունի տնտեսությունը, թե Եվրոմիության հետ կապված, եւ թե Չինաստանի կամ ասենք Գերմանիայի հետ հիմա եւ այլն։ Բայց Հայաստան Հանրապետությունը բնականաբար հետեւաբար պետք է լինի պարտավորված եւ պետք է լուրջ նախապատրաստական աշխատանքներ կատարի այդպիսի արդեն հնարավորությունները սպասարկելու համար։ Այսինքն իր տնտեսական հզորությունները, իր տնտեսության դիվերսիֆիկացիան, տնտեսության մեջ նորարարությունները պիտի այնպես խթանվեն, որ կարողանան այդ համաձայնագրերը, այդ պայմանագրերը սպասարկել։ Մասնավորապես օրինակ Գերմանիան, ես թվարկեմ մեր ունկնդիրների համար, աշխարհում 4-րդ տեղն է գտնվում իր համախառն ներքին արդյունքով, մոտավորապես 4.6 տրիլիոն դոլարի հասնող համախառն ներքին արդյունք, առաջի տեղում ԱՄՆ-ն է աշխարհում, երկրորդում Չինաստանն է, երրորդում Ճապոնիան, չորրորդը Գերմանիայի Դաշնությունը։ Հետևաբար այդպիսի հզոր պետության հետ համագործակցությունը, առավել որ Գերմանիան աչքի է ընկնում ուժեղ զարգացած արդյունաբերությունով, որպես ինդուստրիալ պետություն, ուժեղ զարգացած նորարարական տեխնոլոգիաներով եւ ուժեղ զարգացած կրթությունով, գիտությունով։ Այսինքն նման երկրի հետ չես կարող ֆեոդալական մակարդակի տնտեսությամբ էական համագործակցել։ Այդ դեպքում դու ուղղակի ճորտի կամ ստրուկի դերակատարությունով միայն կարող ես հանդես գալ, այլ ոչ որպես հավասար գործընկեր։ Ինչ է սա նշանակում։ Կամ հումքային բազայի տեսք։ Ապրեք, կամ հումքային բազայի, շատ ճիշտ եք ասում։ Հետևաբար շատ կարևոր է, որ այս բոլորը դառնան, ասենք 26 եւ հաջորդ տարիների ամենահրատապ պլանավորման խնդիրները, որոնք տնտեսական համակարգում եւ կառավարման համակարգում, այդ թվում պետական կառավարման համակարգում պետք է առաջացնեն ռեֆորմներ։ Ես կուզեի կանգ առնել երկու կարևոր գործոնի վրա, որը պետական եւ մասնավոր համակարգում շատ անհրաժեշտ է զարգացնել։ Դա արտադրողականությունը եւ որակն է։ Սրանք երկուսի հետ շատ փոխկապակցված գործոններ են, շատ կարևոր չափանիշներ են, որոնք որ բնութագրում են մրցունակ տնտեսությունը եւ մրցունակ կառավարումը։ Հետևաբար եւ պետական մարմինները պետք է դառնան արտադրողական, որի մասին նաեւ վարչապետն է նշում եւ վերջին կոնֆերանսը, որ եղավ նաեւ պետական ծառայողների հետ, շատ շեշտադրվեց նրանց մոտիվացիան բարձրացնելու ուղիները, այնտեղ նաեւ աշխատանքային խմբերի քննարկումներ եղան, workshop-երի ձևով ելույթներ եղան
նախագահի, փոխվարչապետերի, նախարարների կողմից եւ հետեւաբար նաեւ մոտիվացիայի մեխանիզմները եւ նույն այդ արտադրողականությունը եւ որակը պետք է նաեւ տեղափոխվի մասնավոր սեկտոր։ Մասնավոր սեկտորը ի տարբերություն եվրոպականի, եթե օրինակի համար Եվրոպայում եւ հատկապես Գերմանիայում բացի խոշոր ինդուստրիալ ձեռնարկություններից կան ընտանեկան բիզնեսներ, փոքր ձեռնարկություններ, որոնք որ շատ մասնագիտացված արտադրություններում ունեն դերակատարություն եւ իրենք արտադրում են ոչ տարածված, ոչ շաբլոն արտադրանքներ, որոնք նորարարական են, բայց դրանով իրենք սպասարկում են խոշոր ինդուստրիալ ձեռնարկություններին։ Հայաստանում փոքր միջին ձեռնարկատիրությունը գտնվում է այսպես դրեֆի հազիվ գոյատևման, ցածր նորարարության, ցածր արտադրողականության, ցածր մրցունակության մակարդակի վրա։ Այսինքն օրինակներ վերցնելու տեղեր կան, թե մենք որտեղ պիտի հետևենք այդ օրինակներին։ Հիմա Գերմանիայի տնտեսությունը հիմնականում ունի 4 հենասյուներ։ Դա առաջինը արդյունաբերական ձեռնարկություններն, արդյունաբերությունն է գլոբալ առումով։ Առանձնացված արդյունաբերությունից հատուկ պետք է նշել մեքենաշինությունը, Գերմանիան մեքենաշինական երկիր է։ Երրորդ ավտոմոբիլային արդյունաբերությունը իր գիգանտներով BMW, Mercedes, Volkswagen եւ այլն գիտենք։ Չորրորդ էլեկտրատեխնիկան, էլեկտրոնիկան է, բայց այդ բոլորին շատ լավ սպասարկում է dual կրթական համակարգը, որը մասնագիտական կրթության առումով աշխարհի լավագույններից մեկն է, առաջատար, եւ նաեւ գիտությունը եւ նորարարությունը։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք Գերմանիայի հետ համագործակցելու մասին եւ այդ հռչակագրում գրված էր օրինակ նորարարության մասին, արդյունաբերության մասին, այդ թվում նաեւ արևային էներգետիկայի բնագավառում։ Հիմա արևային էներգետիկան ինչու Հայաստանում էական չի զարգանում։ Երկու պատճառով։ Առաջինը, որ արդյունաբերությունը քիչ է զարգացած եւ չի սպառում արևային էներգիան։ Երկրորդ, արևային էներգիան կուտակելու տեղ չունի, ինչքան արտադրես պիտի ծախսվի, հետեւաբար չի կարող զարգանալ, որտեղ արտադրածը չի ծախսվելու։ Հետևաբար Գերմանիայից վերցնել կուտակիչներ եւ այդ տեխնոլոգիաների օգտագործումը էական է։ Ընդ որում ձեզ ասեմ, որ Գերմանիան 2017 թվականից սկսած, երբ որ Ճապոնիայի եղավ հերթական խոշոր ուժեղ երկրաշարժը, Գերմանիան վերացրեց ատոմակայանները, աշճանավարտ ծրագիր ընդունեց եւ փակեց իր ատոմակայանները, ատոմակայանների փոխարեն էներգետիկա Ֆուկուշիմայից հետո։ Ինչպես? Ֆուկուշիմայից հետո Ճապոնիա։ Այո, եւ դրանից հետո իրենք անցան հատկապես այլընտրանքային արևային աղբյուրներից խթանմանը։ Գերմանիայում շատ զարգացած են քամուկայանները, որոնք շատ տարբեր տեղերում տեղադրված են, մեծ թվով, տարբեր մարզերում եւ նաեւ արևային էներգետիկան։ Եվ Գերմանիան շատ խոշոր կուտակիչներ, ակումուլյատորներ է կարողանում արտադրել, որոնք որ արևային էներգիան կուտակում են եւ կարողանում են այդ էներգիան օգտագործելի դարձնել շուրջօրյա արդեն կտրվածքով։ Հիմա Հայաստանը բնականաբար այստեղ կարող է համագործակցել։ Դե հանքարդյունաբերության ոլորտում մենք ունենք մեր մոլիբդենի հանքանյութերը ժամանակին Քրոնիմետ ընկերությունը գերմանական փայատեր էր եւ նաեւ բավականին արտահանվում է Գերմանիա։ Գերմանիային էլի կարելի է հանքանյութեր արտադրել, ավելի վաճառել ավելի շատ քանակով, որտեղ Գերմանիան որպես մեքենաշինական պետություն, երկիր ինքը կարող է այդ հանքանյութերը իր համար պետք գան, պղինձը կլինի, ոսկին կլինի, թե մոլիբդենը կլինի, թե այլ նյութեր եւ այլն։ Բայց Գերմանիայի հետ կարծում եմ, որ պետք է աշխատել գերմանական հայտնի ֆիրմաների հետ աուտսորսինգի մեխանիզմով։ Ես մի ուղղություն եմ նշեմ, որի մասին ժամանակին նաեւ որոշ պետական պաշտոնյաների եմ հուշել, Հայաստանում շատ արկա է մետաղի ջարդում, որը շատ էժան է միջազգային գներից։ Միջազգային գները տոննան արժի եթե $300 կարգի, Հայաստանում հիմա բարձրացել է, բայց էլի չի երկաթը $100-ից չի անցնում մետաղի ջարդումը Հայաստանում։ Այսինքն դա կնշանակի, որ Գերմանիայի հետ կարելի է ձուլարանների մասին նաև մտածել, որոնք կձուլեն մեքենաշինության ոլորտում տարբեր հաստոցների հիմնային մասեր կամ ավտոմեքենաների հիմնային մասեր, հետևաբար այդ ծանր մասերը չեն բերվի Գերմանիայից, որոնք ծախսատար են եւ տրանսպորտային առումով բարդ են, դժվար են տեղափոխվում։ Հետևաբար, եթե դրանց հիմնային մասերը ձուլվեն Հայաստանում, ապա կարելի է հավաքման արտադրություններ կազմակերպել, արդեն բերելով ավտոմոբիլային հավաքման արտադրություններ դնել կամ հաստոցների հավաքման արտադրություններ դնել Հայաստանում, քանի որ այդ ծանր մասերը կարելի է Հայաստանում ձուլել, հաշվանելով մետաղի արկայությունը, նրա էժանությունը, որտեղ դա կհաղորդի էական մրցունակություն նաև այդ հավաքման արտադրություններին։ Եվ երկրորդը, որ
ՏՏ ոլորտը որոշակի աշխատում է Գերմանիայի հետ։ Գերմանական նաև ավտոմոբիլային մեքենաների ծրագրային։ Հիմա գիտեք, վերջին տարիներին աշխարհը մրցակցում է ավտոմոբիլներով, որոնք ունեն նաև ծրագրային ուժեղ բաղադրիչ, չէ՞։ Մեքենան անվտանգության առումով ավտոմատ արգելափակի, զգա խնդիրները ահազանգի վարորդին կամ կառավարի կամ այլ խնդիրներ, որոնք ծրագրային խնդիրներ են։ Հայաստանի ՏՏ ընկերությունները կարող են գերմանական ավտոմոբիլային արդյունաբերության համար ծրագրային խնդիրներ լուծել, որոնք շատ էական են ինտեգրման համար եւ այդտեղ ավելի ուժեղացնելու համագործակցությունը։ Եվ երրորդը, որ Գերմանիան որպես զարգացած երկիր եւ զարգացող երկիր բնականաբար որոնում է շուկաներ, որոնում է իր համար էժան աշխատուժ, հետեւաբար ներդրումների խթանումը գերմանական ներդրողների կողմից դեպի Հայաստան, որոնք կարող են Հայաստանում ստեղծել իրենց արդյունաբերությունը սպասարկող կենտրոններ, բայց Հայաստանում օգտագործելով Հայաստանի ինժեներական միտքը, էժան աշխատուժը, հումքային ռեսուրսները եւ նաեւ քանի որ Հայաստանում արտադրվող ապրանքները կարող են հեշտությամբ վաճառվել նաեւ ԵԱՏՄ-ում, հետեւաբար Հայաստանի միջոցով նաեւ ԵԱՏՄ-ին ներկայացնել արտադրանքներ, որոնք չեն հակասի եվրոպական սանկցիաներին։ Այսինքն ես կարծում եմ, որ համագործակցության լավ հնարավորություններ բացվում են, ուղղակի այդ հռչակագիրը պետք է կյանքի կոչել ավելի իրատեսական փաստաթղթի վերածել հետագային պայմանագրային եւ պետք է քարտեզագրել քայլերը, ինչպիսի քայլերով մենք պետք է գնանք եւ ինչ պետք է անենք։ Եվ նաեւ մենք գիտենք, որ գերմանական նաեւ ծրագրեր են Հայաստանում գործում, որոնք օրինակ GIZ ծրագիրը, որը հիմնականում նաեւ շատ կենտրոնացած է կրթական համակարգի վրա կամ գինու արտադրությունների կամ նաև նորարարական ոլորտում խրախուսում է, աջակցում է որպես Գերմանիայի կառավարության ծրագիր, պետական ծրագիր եւ կրթական համակարգը մեր հիմա դուալ համակարգին որոշակի մոտեցված է, կրթական համակարգի վերջին ռեֆորմները մասնագիտական կրթության բնագավառում քոլեջների ուսումնարանների համար աշխատանքի վրա հիմնված ուսուցում կատեգորիան ընդօրինակված է որոշակի դուալ համակարգից, որտեղ Գերմանիայում դուալ համակարգը նրանով է ուժեղ, որ բացի տեսական կրթությունից, այնտեղ հաշվարկված է թե քանի տոկոսը կրթության պետք է արվի գործնական ձևով եւ նաեւ գործատուի մոտ։ Եվ հետեւաբար այստեղ նաեւ մենք օգնած կնենք Հայաստանի գործատուներին, որպեսզի իմ նշած արտադրողականությունը նաեւ բարձրանա եւ նաեւ որակը բարձրանա, որտեղ որակյալ արտադրանքի, որակյալ ծառայության համար անհրաժեշտ է որակյալ աշխատուժ։ Արտադրողականության համար հարկավոր է որակյալ աշխատուժ։ Պետական համակարգի արտադրողականության որակի համար հարկավոր է ելի որակյալ աշխատուժ։ Այսինքն մենք մի քանի խնդիրներ կարող ենք լուծել եւ Հայաստանի գրավչությունը դրանով ավելի բարձրացնել նաեւ այլ երկրների համար, որտեղ Հայաստանը այլ երկրներին կարող է գրավել ոչ միայն հանքանյութեր, հումքեր առնելու տեսանկյունից, այլ նաև նորարարական մտքի, ՏՏ ոլորտի, թվայնացման եւ ինժեներական մտքի զարգացման շնորհիվ, որ հայ ժողովուրդը ունի իր մեջ այդ պոտենցիալը։ Անդրեան, շատ հետաքրքիր է, որ Գերմանիայից վարչապետ Փաշինյանը մեկնեց Մոսկվա։ Այո։ ԵԱՏՄ հերթական նիստին, սա սիմվոլիկ էր, թե եթե մենք փորձենք զուգահեռներ տանենք, դուք շատ հետաքրքիր բան ասացիք, որ Հայաստանում արտադրվող ապրանքները կարող են նաև ԵԱՏՄ շուկայում վաճառվել, արդյոք մենք կարող ենք այնպիսի առաջարկ անել նույն Ռուսաստանին ԵԱՏՄ շրջանակներում, որից Ռուսաստանը չի կարող հրաժարվել։ Մանավանդ երբ որ մենք այս ամենը հերթական անգամ պարոն Օվերչուկը հերթական երևի 10 կամ, չգիտեմ, 15-րդ անգամ ասաց, որ անհամատեղելի է ԵԱՏՄ-ն եւ Եվրամիությունը։ Կարող ենք անել այնպես, որ դա լինի համատեղելի։ Այո, տեսեք ինչ է ստացվում։ ԵԱՏՄ շրջանակում հիմա քանի գնա Հայաստանը աստիճանաբար, եթե նախկինում թույլ էր, նույնիսկ ԵԱՏՄ-ն իր բյուջեից օգնում, հետո վերածվեց նրան արտանումների շնորհիվ, որ Հայաստանը սկսեց ԵԱՏՄ-ին ավելի շատ անդամ վճար եւ հարկեր վճարել, բայց նաեւ շուտով ես կարծում եմ, որ Հայաստանը որոշակի առաջատար դիրք կունենա ԵԱՏՄ-ի մեջ։ Ինչու, որտեղ Բելարուսյան պարփակված է իր ներքին ռեսուրսների, ներքին կրթական հնարավորությունների եւ ներքին արտադրողականության վրա, քանի որ նույնպես գտնվում է սանկցիաների տակ։ Ռուսաստանը ունի այդ խնդիրը։ Қырғызստանը դեռևս շատ առնելիքներ ունի։ Միակ երկիրը, որը որ Հայաստանի պես ձգտում է ավելի միջազգայնացնել, ինտերնացիոնալիստական դարձնել հարաբերությունները, Ղազախստանն է, ապրեք։ Եվ Ղազախստանն է որոշակի այդ առումով նաև ճիգեր գործադրում
բայց պետք է հաշվի առնենք, որ Ղազախստանի աշխատուժի եւ նրա ազգային առանձնահատկությունները, ազգային ունակությունների խնդիրը այս առումով Հայաստանը կարծում եմ ավելի առաջատար դիրքեր կարող է գրավել։ Եվ ինչու ոչ։ Հայաստանը եթե դառնում է ավելի նորարարական երկիր, բնականաբար ինքը կարող է եւ նորարարական գաղափարներով ԵԱՏՄ-ն սնել առաջադիմական առաջարկություններ անը, որ ԵԱՏՄ-ի շրջանակում ընդունվեն, զարգացվեն, որը որ մի քանի անգամ արդեն մեր կառավարության ներկայացուցիչները կատարել են։ Ես հետևելով տեսնում եմ տարբեր ոչ թե օրակարգեր, այսպես ստանդարտ օրակարգեր են, բայց Հայաստանի կողմից առաջարկում են հաճախ հետաքրքիր օրակարգեր։ Եվ երկրորդը, որ լինելով ավելի նորարարական, ինքը կարճանաբար կսկսի առաջարկել նորարարական արտադրանքներ, նորարարական տեխնոլոգիաներ, այդ թվում նաև կանաչ տնտեսության, Գերմանիան նաև կանաչ տնտեսության թափոնների վերամշակման առումով գերզարգացած երկիր է եւ Եվրոպայում էլ ընդհանրապես այդ մշակույթը բարձր է, հետեւաբար Հայաստանի այդ շփումները նաև այդ մասով պետք է օգտագործել եւ միջև մեր զրույցը սկսելը մենք խոսում ենք, որ Հայաստանում աղբի արտանետումների հետ կապված շատ խնդիրներ կան, չէ՞, Հայաստանում բոլոր տեսակի աղբերի հսկայական արկայություն կա, սկսած մետաղի ջարդոնից, հին մեքենաներից, վերջացրած շինանյութերի աղբ, կենցաղային աղբ, չէ՞, փայտ, պլաստիկ իրեր, ապակիներ եւ այլ բաներ, չէ՞, տարբեր տեղերում լցված, կուտակված, թափ-թփած, տարբեր ճանապարհների կողքերը, մարզերում եւ այլն։ Հայաստանի երկիրը մաքրելու եւ նաեւ թափոնը փողի վերածելու համար պետք է կանաչ տնտեսությանը ավելի ընդառաջ գնա եւ դրանք գործնական տեխնոլոգիաներով անե։ Հայաստանում էլ կան լավ տեխնոլոգիաներ, ես գիտեմ այդպիսի գիտնականներ, որոնք ունեն պատենտավորված կամ հետաքրքիր մտքեր, որոնք որ կարող են արդյունաբերական ծրագրեր դառնալ թափոնների վերամշակման առումով, ստեղծելով նոր տիպի շինանյութեր, նոր տիպի ասենք թե անասնակեր կամ վառելիք կամ այլ բաներ, որոնք որ կօգտագործվեն արդյունաբերության եւ տնտեսության զարգացման համար, որտեղ նաեւ Հայաստանը որքան որ հանքարդյունաբերությունով հարուստ է, ինքը տարբեր ռեսուրսների նաև պահանջարկ ունի, եւ դա չի նշանակում, որ մենք պիտի անտեսենք թափոնների գործոնը։ Ես օրինակ բերեցի մետաղի ջարդոնը, որը որ կարող է հետարքիր տնտեսական ծրագիր դառնալ, բայց կան նաև այլ բաներ։ Հետևաբար այստեղ պետք է արվի եւ կանաչ տնտեսության նաև խթանումը կրթության համակարգում շատ կարեւոր է, որտեղ մենք խոսում ենք ապագա մասնագետների, ապագա սերունդների մասին։ Նման երկրների հետ համագործակցությունը 1-2 տարվա չի, դա երկարատև կայուն զարգացման բաներ պետք է վերածվեն ծրագրերի համագործակցության եւ այստեղ իրական է։ Բացի այդ, Մոսկվա գնալը կարող է նորաբերել նաեւ հետաքրքիր, որ որքան նման հարաբերություններ են զարգանում, որքան որ մեր արտաքին քաղաքականությունը եւ դիվանագիտությունը դիվերսիֆիկացվում է, այնքան կառավարության ղեկավարը կամ մեր պետական ղեկավարները այրերը դառնում են ավելի ինքնավստահ, որը գովելի է, ավելի վստահ դիրքերից են խոսում, ավելի հավասար դիրքերից եւ նաեւ իրենք առաջադիմությունը կրող են արդեն սկսում հանդես գալ։ Մոսկվա գնալը պետք էր այսինքն։ Այո, իհարկե։ Եվ ված չէր, որ այդպես էլ ստացվեց։ Բայց այդտեղ եւս մի հատ բայց կա, պարոն Մակարյան, եթե մենք շարունակենք այդ հարաբերությունները զարգացնենք, մենք չենք կարող Եվրամիության անդամակցության հայտ տալ։ Թե մեկը մյուսին չի խանգարում։ Մենք ասեմ ձեզ, քանի դեռ Եվրամիության հետ այլ փաստաթղթերի մեջ չենք մտել եւ մենք դեռ նախապատրաստական process-ների մեջ ենք եւ շարունակում ենք մնալ ԵԱՏՄ առևտրային մաքսատուրքերի կանոնների շրջանակում, մյուս երկրները մեր համար երրորդ երկրներ են, համաշխարհային առևտրի կազմակերպության կանոններով ենք շարժվում, այստեղ հակասություններ դեռ չկան։ Կարող են լինել կոչեր, անհանգստացնող բաներ, երևույթներ, որ այ դուք չեք կարող դեռ այնտեղ լինել, այստեղ լինել, դուք պիտի ուրեմն կողմնորոշվեք, բայց կողմնորոշվելու ժամանակը դեռ չի եկել։ Դեռ ժամանակ կա։ Այսօր փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը հետաքրքիր հայտարարություն արեց, ասաց, որ Գաբալայում վերջին հանդիպման ժամանակ Շահին Մուստաֆայևի հետ իր գործընկերոջ քննարկվել է ադրբեջանական նավթամթերքը ներկրել հնարավորությունը Հայաստան ներկրելու։ Նախ այսպիսի մի դիտարկում, որքանով ես գիտեմ, Ադրբեջանը արտահանում է նավթամթերք հիմնականում Թուրքիա, Իսրայել եւ Իտալիա։ Եվ այսպես ասած ավելցուկ չունի արտահանման համար, այսինքն սուղ է իրենց պաշարները արտահանում այդ առումով։ Սա առաջին հարցը, արդյոք Ադրբեջանը այդ հնարավորություն ունի թե ոչ։ Երկրորդ հարցը հետեւյալն է.
որքանով է նպատակահարմար, եթե մենք չունենք Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր եւ դեռ բաց չի ինչով այս ամենը ավարտվելու, սկսենք Ադրբեջանին փաստացի սնուցել եւ գնենք նրանից նավթամթերք, շատ իրավիճակը նման է նրան, թե ինչպես էր Խորհրդային Միությունը միջև վերջին հենց հունիսի 22-ը 41 թվականի երկաթ եւ մնացած այլ ծանր մետաղներ ուղարկում Գերմանիա, որից տանկեր էին պատրաստվում եւ արկեր, որոնք վերջում թափվեցին մեր բոլորի գլխին։ Այսպիսի խնդիր էլ կա եւ ընդհանուր առմամբ ձեր գնահատականը որքանով է սա հեռանկարային եւ որքանով է սա տնտեսապես այդ թվում նաեւ հիմնավորված։ Ադրբեջանի հետ հարաբերությունները զարգանում են երկու նժարի վրա։ Մեկը քաղաքական կոմպոնենտն է, մյուսը տնտեսական։ Քաղաքականին սպասարկելու համար հիմա տնտեսականը որոշակի ուզում են առաջ գցել։ Եվ դա ողջամիտ մոտեցում է։ Այո, եւ դա նշանակություն ունի քաղաքական դիրքեր ամրապնդելու համար, որովհետեւ նաեւ ասեմ ձեզ, հավանաբար դրա մասին չեն խոսում բարձրաձայն մեր ղեկավարները, բայց կարծում եմ, որ շատ տարբեր հանդիպումներում դա կլինի ԵԱՏՄ-ի շրջանակում, Ռուսաստանի հետ, Եվրոպայում, դեռևս երևի շատերը թերավատ են վերաբերվում այդ հաշտությանը վերջնական։ Եվ դեռևս գտնում են, որ կարող է դա կիսատ-պռատ վիճակ է կամ դա ռիսկային վիճակ է։ Հետևաբար այդպիսի քաղաքական ազդեցությունը, քաղաքական վստահությունը ձևավորելու համար ոչ թե Հայաստանի Ադրբեջանի միջև միայն, այլ հատկապես նաև այլ երկրների առաջ կարող է իմաստ ունի, որ տնտեսական էլեմենտը որոշակի գցվի առաջ, որպեսզի առևտուրը ցույց տա, որ արդեն այնպիսի ուրեմն հարաբերություններ են զարգանում, որոնք արդեն նաև վստահություն են առաջացնում առևտուր սկսելու տեսանկյունից։ Հիմա Ադրբեջանն էլ որքան էլ որ ծանրաբեռնված լինի պատվերներով, ասենք այլ երկրներից նավթամթերք վաճառելու, կարծում եմ, որ Հայաստանի պահանջարկը քանի որ շատ չի, եւ ով ասած, որ ամբողջ պահանջարկը ինքը պետք է ծածկի, հիմա եթե թեկուզ 10%-ը, 5%-ը էլի այդ քաղաքական քայլը, տնտեսական քայլը, ասենք թե այդ նշանակություն ունի։ Օրինակ տեսեք հացահատիկի թույլ տալը, ասենք մի անգամ բերվեց մի գնացք, ասենք մի 1000 տոննա էր օրինակի համար, ասենք ինքը շատ փոքր քանակ է մեր ընդհանուր պահանջարկի մեջ եւ որպես հացամթերք եւ անասնակեր տարբեր կատեգորիաներով եթե նայենք մոտ մենք համարյա թե 400,000 տոննայի չափ ներմուծում ենք եւ հացահատիկ եւ անասնակերի համար ասենք թե հացահատիկային տեսակներ, եգիպտացորեն եւ այլն, բայց 1000 տոննան տեսեք ընդամենը նույնիսկ 1%-ը չի, այլ 0.25%-ն է, այսինքն մենք գործ ունենք չնչին քանակի հետ, բայց ինքը քաղաքական հնչողություն ունեցավ։ Հիմա նույն կերպ կարող է լինել նավթամթերքի հետ, ասենք մի գնացք կարող է գալ, ենթադրենք թե մի 1000 տոննա բան բերի, վառելիք բերի։ Դուք ավելի շատ դա դիտարկում եք քաղաքական համատեղ։ Ավելի շատ դիտարկում եմ քաղաքական, ավելի շատ դիտարկում եմ նաև արտաքին երկրների եւ նաև ներքին շուկայի համար, որ աշճանաբար մենք ավելի հոգեբանորեն ստեղծենք վստահության հնարավորություններ։ Եվ նաև այդտեղ կա նաև դիվանագիտական պահել, երբ որ դու սկսում ես առևտրի մեջ մտնել, դու դրանով նաև կոտրում ես այդ մյուս կողմի ագրեսիվությունը։ Դա էլ կա, այսինքն եթե սկսում է Ադրբեջանը ինչ-որ բաներ մատակարարել, բնականաբար իր երկրում ագրեսիվությունը կնվազի, որտեղ իր ժողովուրդն էլ է լսում, որ արդեն իր պետությունը մատակարարում է Հայաստանի։ Նաև ազգային մենթալիտետն է պետք հաշվի առնել։ Ազգային մենթալիտետն է պետք հաշվի առնել։ Իհարկե։ Որտեղ մենք ադրբեջանցիների հետ շատ լավ առևտուր ենք անում, օրինակ Մարնեուլիում Վրաստանում, կարծում եմ բոլորը առնչվել են իրենց։ Խորհրդային ժամանակներում ես հիշում եմ Հայաստանը էլի որ ուներ ավելի զարգացած տնտեսություն եւ Կարեն Դեմիրճյանի ժամանակ ամեն շաբաթ կիրակի տոնավաճառներ էին կազմակերպվում, նաեւ Էջմիածնին մոտիկ տարածքում Երևանից դուրս կամ այլ եւ այդ տոնավաճառներում շաբաթ կիրակի օրերը շատ մեծ առևտուր էին կատարում Վրաստանի եւ Ադրբեջանի քաղաքացիներ, որոնք գալիս էին ձեռք բերելու կարագ, սնդամթերք եւ լիքը հագուստներ ու այլ բաներ, որտեվ Հայաստանը կարողանում էր դրանք ձեռք բերել, կամինքներ արտադրում եւ դրանք տոնավաճառներում եւ շուկաներում վաճառվում էին։ Բացի այդ էլ գյուղատնտեսական մակարդակով ասենք թե միշտ էլ հարաբերվել են մոտիկ շրջանները Վայոց ձորը Նախիջևանի հետ կապված կամ ասենք թե Արտաշատի կողմը թուրքերի հետ կամ Գեղարքունիք ադրբեջանցիների հետ ավելի ճիշտ եւ
առևտուրը եղել իրար մեջ, ինչ որ որոշակի հարաբերություններ եղել ոչխարների կամ այլ։ Ուզում ասել, ժողովուրդների մեջ եղել են որոշակի հարաբերություններ, ուղղակի հիմա այստեղ մի խնդիր կա, որ հնարավոր է, որ Ադրբեջանը դրա կարիք ունի։ Ադրբեջանը տասնամյակներ թունավորել է իր ժողովրդի մտածողությունը, տրամադրելով ադրբեջանցիներին Հայաստանի դեմ։ Հիմա եթե ինքը ուզենա նույնիսկ փոխել միայն զուտ քաղաքական հողի վրա հաշտություն ստորագրելով, ինքն է տեսնում, որ դա կարող է իր կոկորդին կանգնի, հաշտությունը ստորագրի, բայց չկարողանա գործնական կյանքում զարգացնել։ Դրա համար ինքն պիտի ինչ-որ քայլերով սկսի փոխել այդ տրամադրությունները, փոխել այդ վերաբերմունքը, որովհետև ցավոք սրտի երիտասարդ սերունդը, փոքր տարիքը, դպրոցից սկսած եւ առավել կարող է այն մեծ ավելի բարձր տարիքները, որոնք դեռ խորհրդային ժամանակներից շփվել են, իրենց մեջ պահպանել են որոշակի հարաբերություններ ունենալու ձգտումը, բայց նոր սերունդները տրամադրված են վատ, եւ այդ նոր սերունդներին ինքը պետք է ապացուցի շատ բան եւ պետք է փոխի։ Ես կարծում եմ, որ տնտեսական առևտրից հետո Ադրբեջանի առաջ կանգնելու է մի հատ ծանր խնդիր, ինչպես ռոպագանդել, բարձրացնել եւ ներկայացնել համագործակցելու ցանկությունը։ Պարոն Մակարյան, մի փոքր խոսենք մեր պարտքի մասին, պետական պարտքի մասին, 25-ի ընթացքում կառավարության պարտքը աճել է 10.7%-ով, կազմելով 13 միլիարդ 661 միլիոն դոլար։ Այո։ Սա հոկտեմբերի վերջի դրության տվյալներն են։ Մի քիչ պիտի ավելանար, նորից պիտի, այո։ Ես կուզեի նաև կենտրոնանալ այս տվյալի վրա, ընդհանուր առմամբ հասկանալի պատճառներով պարտքի կառավարման հարցում ֆինանսների նախարարությունը շարունակում է վերջին մի քանի տարիների քաղաքականությունը, ցանկանում է արտասահմանյան վարկերը առավելագույնս փոխարինել ներքին վարկերով, պետական պարտատոմսերի տեսքով, եւ այդ միտումը շարունակվել է 25-ին, 24-ի համեմատ ներքին պարտքի մասնաբաժինը 51.8%-ից հասել է 53.5%-ի, իսկ արտաքին պարտքի մասնաբաժինը հետևապես նվազել է 48.2%-ից մինչև 46.5%-ի։ Այս միտումը ինչպես է գնահատում, արդյոք այն շարունակվելու է եւ ինչ արդյունքների կարող է բերել։ Էլի գանք նրանից, որ ես նշեցի արտադրողականություն եւ որակ։ Արտաքին պարտքը կամ ներքին պարտքի ավելացնելը կամ տեղափոխելը մեկից մյուսը, մի նժարից մեկի վրա, պիտի այդ տրամաբանության մեջ լինի, որքանով է դա սպասարկում արտադրողականության եւ որակի բարելավումը երկրում։ Եվ պետական համակարգում եւ մասնավոր։ Ինչու եմ դա ասում, որովհետեւ արտաքին պարտքը ավելի շատ սպառում է պետությունը, որը վերցնում է դրսից պարտք։ Ներքին պարտքերը նաեւ ուղղված են ներքին ձեռնարկություններին, բիզնեսին եւ այլն եւ այլն։ Պետությունը ինքն է, ասենք թե, ունի իր պարտքերը, հետեւաբար պիտի դիտարկի թե այդ պարտքերի տալը հատկապես ներքին օրինակ համակարգում երբ է անում, ինչ ժամանակում է անում, ի նպաստ արտադրողականության եւ որակի զարգացման, ի նպաստ տնտեսության զարգացման, որտեղ եթե այդ գումարները չեն մտնում տնտեսության մեջ կամ ձեռնարկատիրությանը չեն վերադարձվում բիզնեսին կամ քաղաքացիներին, հետեւաբար այդ գումարների դեֆիցիտը որոշակի արգելափակում է զարգացումները։ Իսկ արտաքին պարտն էլ հակառակը վերցնում ես, որ բերես զարգացնես ինչ-որ մի բան։ Մենք այդ մասին խոսենք։ Հիմա արդեն այստեղ պիտի նայենք, թե այդ եթե դա գնում է պետական համակարգին աշխատավարձ, համակարգը ընդլայնելու վրա, նոր ստրուկտուրաներ ստեղծելու, նոր պետական ծառայություններ ստեղծելու, պարգևավճարներ եւ այլն, որքանով է դա էլի ստեղծում արտադրողականություն եւ որակ։ Թե զուտ ուղղակի սպառող է։ Այսինքն ինչ է ստացվում։ Արտաքին պարտքը վերջին հաշվով դիսպասարկվի ներքին պարտքի հաշվին եւ ընդհանրապես ներքին մեր բնակչության ու բիզնեսի հարկատուների հաշվին։ Եթե արտաքին պարտքը էֆեկտիվ չի օգտագործվում, չի սպասարկում, հետեւաբար ինքը բեռ է։ Բայց նաեւ մյուս բեռն էլ պետությունն է ստեղծում իր ներքին պարտքերը մեծացնելով, պահելով։ Այսինքն ինքը պիտի փորձի շատ էականորեն տրամաբանական ձևով դա անել։ Ես կարծում եմ, որ այդ միտումը կուզի շարունակել ֆինանսների նախարարությունը, ինչու, որովհետեւ շատ ավելի ռիսկային է ու քննադատական է իր համար արտաքին պարտքի էլեմենտը, այլ ոչ թե այդքան ներքին։ Ինչու նաև, որտեղ ներքին նաև պարտատերերը ձայն չեն էլ հանում այդ մասին, պարտքերը չեն էլ ուզում առանձնապես։
Ձեռնտու է որ պետությունը պարտվել է։ Լրությունը։ Պարոն Մակարյան, եւս մեկ ցուցանիշ, որը ավելի շատ է ինձ անհանգստացնում, հաշվի առնելով ձեր վերջին խոսքերը, օրինակ օրերս կառավարությունը համաձայնեցրեց արժույթի միջազգային հիմնադրամից նոր վարկի ձեռքբերումը, բյուջետային վարկ է սա, $175 միլիոն, որը ի դեպ այս թվերի մեջ չկա, որ ես ներկայացրեցի, որը վիճակագրական ծառայությունը ներկայացնում է, եւ ուրեմն միջոցների զգալի մասը կողորթի բնակչության բժշկական ապահովագրության գծով սուբսիդավորմանը, ինչպես նաեւ Արցախից մեր բռնի տեղահանված բնակիչներին բնակարային աջակցությանը։ Այսինքն հավելյալ արժեք սա չի ստեղծելու, թե ստեղծելու է։ Հավելյալ արժեք, տեսեք, այստեղ երկու բան կա։ Հավելյալ արժեք միանգամից չի ստեղծում, բայց հավելյալ արժեքի ստեղծման հնարավորություն է ստեղծում, առաջացնում, ես կասեի։ Ինչու, որտեղ վերջին հաշվով պետության ռեսուրսը առաջնորդեն իր բնակչությունն է։ Բնակչության ուրեմն զարգացումը, նրա ուրեմն առողջական եւ կրթական զարգացումները, նրանք ստեղծում են այն մրցունակության եւ տնտեսության զարգացման հնարավորությունները, որը որ բոլոր երկրները համարյա դրա համար պայքարում են։ Առողջ աշխատուժը բոլոր առումներով կարևոր է արտադրողականության համար, որակի համար, մրցունակության համար։ Առողջ աշխատուժ նկատի ունեն, որ նա եւ ֆիզիկապես եւ մտավոր առողջ է։ Հիմա ֆիզիկապես եւ մտավոր առողջության համար, եթե բնակչի միջոցները չեն բավարարում, պետության սուբսիդիաներն էլ բավարար չեն կամ քանակապես մեծ քանակներ չեն ապահովում, հետեւաբար ապահովական համակարգը պիտի գա օգնի եւ լրացնի այդ մասը եւ ստեղծի հնարավորություններ առողջության բարելավման համար։ Այսինքն հիվանդությունների բուժման որոշակի ներարկում արվի սուբսիդիաների փոխարեն ապահովագրական համակարգի միջոցով։ Սա մեկ։ Ինչ վերաբերում է արցախցիներին, ապա բնակչության ավելանալը դա նաև ներքին շուկայի հնարավորությունների մեծացում է, ներքին սպառման մեծացում է, որը խթանում է հատկապես փոքր ու միջին ձեռնարկատիրությունը, որտեղ խոշոր ձեռնարկությունների արտադրանքները ավելի քիչ են ներքին շուկայում սպառում, դրանք ավելի շատ նաև դրսի համար են ուղղված։ Հետևաբար այդ բնակիչների մնալը, արցախցիների մնալը, ապրելը դա ներքին սպառող է, ներքին շուկա է եւ նաև նրանց բարգավաճման համար հնարավորություններ են, որտեղ եթե նաև կառավարությունը հայտարարում, որ արցախցիների վերադարձը ռիսկերը պարունակում իր մեջ կախվածություններ ստեղծելու կամ խաղաղության համաձայնագրի ստորագրման տեսանկյունից եւ իրենք պիտի մնան Հայաստանում, հետեւաբար մենք պիտի պայմաններ ստեղծենք, որ եթե նրանք ապրում են Հայաստանում, ուրեմն արժանավայել կարողանան ապրել, աշխատանք ունենան, առողջ լինեն, տուն ունենան եւ այլ բաներ։ Այսինքն դա ունենալու է հավելյալ էֆեկտ, բայց հեռահար։ Այո, երևի մի 2-3 տարի հետո։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ ձեզ պարոն Մակարյան հարցազրույցի համար։ Մեր հյուրն էր տնտեսագետ, վերլուծաբան, սոցիալ-տնտեսական զարգացման կենտրոնի ղեկավար Գագիկ Մակարյանը։ Քիչ անց մենք կվերադառնանք եւ կշարունակենք մեր եթերը։ Իդեալական զեղչերը սկսված են։ Ձեռք բերեք իտալական եւ իսպանական նորաբոճ սալիկների նշված տեսականին իդեալ համակարգից ամանորյա հատուկ գներով։ 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 3900 դրամից։ Կան ամանորյա տարբերակներ, կա իդեալական տարբերակ։ Մանրամասները idealsystem.am։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։
Իդեալական զեղչերը սկսված են։ Ձեռք բերեք իտալական եւ գերմանական նորաոճ պաստառների նշված տեսականին իդեալ համակարգից ամանորյա հատուկ գներով։ Մեկ հատը սկսած ընդամենը 3900 դրամից։ Կան ամանորյա տարբերակներ, կա իդեալական տարբերակ։ Մանրամասները idealsystem.am։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։ Առաջինի եթերը շարունակում ենք տեսակապով, մեզ Նիդերլանդների Ամստերդամ այրաքաղաքից է միացել ադրբեջանցի конфликтաբան Արիվ Յունուսովը։ Приветствую вас, Ариф. Добрый день. Поговорим о делах наших скорбных. Поговорим. В последнее время намечаются достаточно положительные, возможно, на первый взгляд, тенденции в армяно-азербайджанских отношениях. Это в первую очередь экономика, состав, вагоны с пшеницей из России, которые через азербайджанскую территорию, через Грузию прибыли в Армению. Теперь вот обсуждается, сегодня об этом говорил Мгер Григорян, обсуждается закупка у Азербайджана нефтепродуктов. Об этом шла речь в Кабале во время встречи комиссий, возглавляемых Шахином Мустафаевым и Мгером Григоряном. Но вот как-то так получается, что, к великому сожалению, во всей вот этой такой бочке меда, которую мы бы все, наверное, хотели видеть, есть ложка дегтя. И достаточно ощутимая ложка дегтя, которую, как всегда, подмешивает азербайджанский президент Алиев. И эта ложка дегтя называется «Западный Азербайджан». Нарратив, который постоянно присутствует, постоянно упоминается, и не где-нибудь, а в Азербайджанской академии наук. И в этот раз недавно имело место очередной такой случай, возвращение, Западный Азербайджан и так далее, и так далее, и так далее. Почему именно сейчас? Я бы не сказал, что именно сейчас. Нет, это было всегда, это было всегда, но сейчас, да, вот всегда. Сейчас это не должно быть, да, мы говорим об этом по логике, если мы будем пытаться придерживаться вот логики. Вот это как раз, Давид, это как раз главная ошибка многих, когда стараются искать логику в действиях людей с авторитарным мышлением, у которых, это я имею в виду не только, кстати, Ильхама Алиева, то же самое можно сказать про Путина, там, про Лукашенко, про лидеров центральноазиатских регионов, искать логику там, опираясь на традиционные действия, это немножко странно с моей точки зрения, потому что у них свои представления. Это, да, так должно быть, когда говорите, что если идут нормальный процесс, ну, в данном случае между Азербайджаном и Арменией, мирных отношений, вот решаются достаточно интересные экономические вопросы. Это действительно так. Это вселяет надежду многих, что вот, ну, если не в этом году, в этом, конечно, не будет, но в следующем году будет подписан мирный договор. Потому что если идут такие экономические процессы, значит, за этим что-то должно следовать. Добавьте к этому, что там начались правда, под командованием, под надзором, имитационная народная дипломатия, но все-таки даже это тоже часть. Но, с другой стороны, имея дело с Алиевым, который должен, понимаете, в любую пропагандистскую лепту, что ли, скажем так, должен тратить обязательно время на пропаганду того, что он считает важным и в первую очередь важным с точки зрения пиара у себя в стране. Или даже пускай как элемент давления на, в данном случае, на Армению. Наряду с Западным Азербайджаном, например, раньше вообще говорили много про Зенгизурский коридор. Сейчас намного меньше говорят эпизодически, но уже не так активно. Тема Западного Азербайджана особенно актуальна у нас стала в последнее время во многом еще в связи с процессом вокруг Рамиза Мефтиева. Это, в общем-то, традиционно для Азербайджана ситуация. У нас хоть и отрицают проблему клановости, ну, это считается, что не очень
современность, скажем так. Но эта проблема действительно существовала всегда. И когда, например, Алиев в свое время громил клан выходцев из Армении, да, вот как раз западных азербайджанцев, вот тогда особенно их не щадили, и тогда опирался Алиев, тот же и многие там опирались на клан выходцев из Нахчевана. Сегодня ситуация поменялась зеркально. Сегодня кто поддерживает Ильхама Алиева? Вышедший на свободу лидер этого клана Али Инсанов, другой молодой представитель Ильгар Мамедов, так сказать, два выходца. Ну, да, в первую очередь Али Инсанов. Зато под ударом лидер выходцев из Нахчевана Рамиз Мехтиев. Вот все это пропагандистская шумиха вокруг последнего, так сказать, столпа, последнего яркого представителя президентской гвардии его отца, Гейдара Алиева, да, это все-таки Рамиз Мехтиев. Сейчас вот этот почти 2 месяца, скоро будет около 2 месяцев, идет этот свистопляска, пиар-компания, туда вовлекли вот лидера Народного фронта Али Керимли. И в этой связи там кто больше всего говорит против Рамиза Мехтиева? В первую очередь выходцы из западного Азербайджана, как у нас говорят, да, выходцы из Армении. Соответственно, если еще недавно, скажем, был определенный запрет, у нас действительно это был запрет, по большому счету эта тема была даже на время убрана из пропагандистского пиара. Сейчас снова ее возродили, эту тему. Причем больше не столько для Армении, сколько, повторяю, это для Азербайджана. То есть, если конкретно на ваш вопрос скажу так, это все-таки связано больше с внутриазербайджанскими вот этими коллизиями вокруг Рамиза Мехтиева, лидера нахчеванского клана. Он под домашним арестом. И этот процесс вокруг Рамиза Мехтиева там раскручивается каждый день. А раскручивает во многом как раз выходцы из Армении. Ну, это вот в качестве пряника подбрасывают идею теперь, что вот у них будет шанс вернуться в Армению. А у Ильхама Алиева есть, у его власти есть такие ограничители в Азербайджане, которые вынуждают его прибегать к подобным методам? Это не проблема ограничителя, это проблема, скажем так, работы на перспективу. Ну, они уже сейчас думают о том, чтобы окончательно укрепить. Так сказать, что, скажем, у нас есть в Азербайджане есть какая-то партия или структура, которая может захватить власть. Нет, это нельзя. Но вместе с тем недовольство есть, конечно же, оно достаточно широкое. Просто люди боятся. Однако нет никакой гарантии. Не надо об Алиеве думать, он, безусловно, диктатор, но не идиот. Он, хотя и отрицает, и говорит, что и пропаганда вселяет, что у нас полная поддержка. Но вместе с тем уже помнит, чем все кончалось, скажем, на Ближнем Востоке. Тоже Сирия Асада, или там в Ливии, там, или в Тунисе, или детали, где всемогущие диктаторы вдруг в одночасье все теряли. Поэтому эта поддержка, конечно, нужна. Все-таки в азербайджанском обществе оно уже не такое единое, монолитное. У нас разные силы. И то, что сегодня кажется, власти ничего не угрожает, на деле, знаете, это достаточно зыбко. Все может быть завтра, если, скажем, резко упадут цены на нефть. Речь не идет о том, что, повторяю сейчас, речь не идет о том, что есть какая-то сила, которая может вывести людей вот сегодня на улицу. Нет, этого невозможно. Невозможно с помощью выбора четко под контролем властей. Это однозначно. Но ведь завтра ситуация может под внешним, так сказать, как говорят конфликтологи, внешний вызов может быть. Типа, в первую очередь, скажем, у нас экономика держится на прибыли от нефти и газа. Вот упадут цены на нефть. И что дальше? У нас уже это была ситуация, кстати говоря, в 2015 году. Вот, например, когда меня арестовали в 2014 году, и супруга там больше, чем она потом говорила, у нас телевизор смотрел только одно. Слушала новости про цены на нефть. Она понимала? Но я не мог, я был в КГБ, а она могла. И она знала, что как только цены на нефть упадут, произойдут изменения и в нашей судьбе, и в других. И действительно, мы вышли на свободу, когда в 2015 году резко упали цены на нефть. А в Азербайджане впервые прошли протесты, причем не в столице, как обычно. Обычно же и у вас в Армении, и у нас особенно. Все митинги оппозиции, там и вообще все митинги бывают в столице, в Баку были.
А тут в провинциях. Оказалось, что людям нечем возвращать кредиты в банки, возникли социальные проблемы, и произошли вот волнения людей в Садрабаде, в Сааты. Там это никто не гарантирует режиму, что завтра в наше время такое неспокойное, когда цены на нефть могут упадут, и тогда вот припомнит все. И тогда вот то, что сегодня кажется безоблачным для Алиева, завтра может быть не безоблачным. Хорошо, продолжая вашу логику в этом случае, касательно в том числе западного Азербайджана, долгое время Ильхам Алиев власти Азербайджана представляли азербайджанскому народу возвращение Нагорного Карабаха как вот такую вот идею, национальную идею. Вот мы должны работать в этом направлении, да, может быть плохо, да, нет денег, но вы держитесь, нужно подтянуть пояса, но вот эта идея, она стоит всех жертв, которые мы ради этого приносим. И вот сегодня в рамках вот этой самой логики можно констатировать, что Карабах возвращен, идеи больше нет, и Алиеву нужна новая идея. Новая идея, в рамках которой, как вы говорите, необходимо в том числе консолидировать вокруг себя народ. И судя по его заявлениям, у меня, например, создается впечатление, вам, конечно, виднее, вы лучше знакомы с реалиями в Азербайджане, что именно вот этот вот западный Азербайджан и является такой национальной консолидирующей идеей, поскольку представить другую идею, например, развитие демократии, народовластия, какой-то экономический прогресс, да, диверсификацию, по понятным причинам Ильхам Алиев не может. Как вы думаете? Я понимаю, что с точки зрения армянина из Армении ситуация вот видится так. На самом деле есть большая разница. Например, тема Карабаха и вообще Карабах как консолидирующая, это не пропаганда была Алиева. Наоборот, если внимательно посмотрели, вы видели бы, что вот даже до 2016 года, а уж тем более раньше, наоборот, Алиев подвергался жесткой критике у нас в обществе. У нас даже была такая издевательское отношение к нему, если не издевательское, то саркастическое, когда он в ответ на критику, когда же все-таки займемся мы серьезно Карабахом, это действительно для азербайджанского общества, это консолидация была для азербайджанского, и была до Алиева, Ильхама, и в 90-е, вот это всегда это было, не надо вот этот момент связывать только лишь с пропагандой Алиева. Наоборот, была жесткая критика, а он отвечал, когда надо будет, мы займемся. По-азербайджански, вы, наверное, знаете, это звучит лазым олса. И у нас издевались все время, как издевательское СМИ, задавали вопросы, и когда этот лазым придет, и мы сможем заняться Карабахом. Это ты занимаешься только тем, что распиливаешь доходы от нефти и газа, обогащаешься, но не думаешь о Карабахе. То есть реально процессы были несколько иные. С другой стороны, если мы говорим о объединяющей азербайджанское общество идее, Западный Азербайджан никак не попадает под эту идею. Поверьте, у нас в азербайджанском обществе немножко такое. К этой пропагандистской кампании современного отношения вот темы Западного Азербайджана отношение несколько такое, саркастическое. Уж если говорить об идее объединяющей, гораздо больше идет вопрос объединения Северного и Южного Азербайджана, иранского. Вот эта тема действительно интересна, она считается главным. Они пишут без пропаганды, кстати говоря. Наоборот, правительственная пропаганда старается эту тему замалчивать, потому что там это вопрос с Ираном. Там сегодня у Алиева с Пезешкяном хорошие отношения, там тем вообще, в Иране вообще это относится к этому болезненно. В азербайджанском обществе, если и есть что-то сегодня после Карабаха, такой вот идеи, ну не такой, как Карабах, Карабах все-таки намного больше, но все-таки то, что может объединить, это, конечно, тема объединения Северного и Южного Азербайджана. Она всегда была. У нас поэзии были, поэты, там, стихи писали. Река Аракс, или мы говорим Арас, это как раз символ, вот, ну, играет такую же роль, наверное, я не знаю, символ, который вот скорби о том Азербайджане, который остался там в Иране. А что касается темы Западного Азербайджана, это то же самое, как тема азербайджанских земель, скажем, в Грузии там, или вот в Дагестане, в Южном Дагестане. Там. Это из этой серии. Да, у нас еще были другие земли, но сказать, что это объединяет вот азербайджанское общество, это, повторяю еще раз, это скорее вот реверанс в адрес вот выходцев из этого. Их не так уж мало, кстати говоря.
точно мы не знаем сколько, но считайте, что где-то, ну, с учетом того, что они же волнами прибывали к нам с конца Второй мировой войны, с учетом рождаемости, считайте где-то 2-2,5 миллиона. Ну, это я не, это повторяю, это считается, я не могу точно сказать. Кстати, но, во всяком случае, немало. Кстати, возможно, сказать, это звучит... К этому относится хорошо, или, скажем так, это может объединить азербайджанцев сегодня после Карабаха. Это несерьезно. Кстати, возможно, это звучит как парадокс, но Западный Азербайджан, он тоже на самом деле находится в Иране. Это иранская провинция. Да, это правда. Да? Ну, у нас, да, это для Ирана. С точки зрения Азербайджана, ну, это как тема Закавказья, да? Смотря с какой точки зрения смотреть Южный на Кавказ. Кавказ, да? Да, это то, что для Азербайджана, Южный Азербайджан, это иранский Южный Азербайджан, эта тема постоянно звучит. Если посмотреть, скажем, соцсети и так далее, постоянно у нас говорят Гюней, Гюзей, Азербайджан, Южный и Северный Азербайджан. Постоянно эта тема звучит, пишут стихи, об этом постоянно говорят. Это то, что, ну, если не всех, то многих этот вопрос если объединяет или, скажем, вызывает интерес, скажем так. Кстати, если я не ошибаюсь, впервые, вы, конечно, лучше знакомы, лучше вовлечены в эту тему, в 1995 году Меджилис принял какой-то документ, в котором упоминался Западный Азербайджан. 94 сентября 94. Да. То есть эта политика, она тогда, вот как политика, она начиналась еще при Гейдаре Алиеве. Это он, собственно говоря, я скажу больше. Это я хорошо был вовлечен, даже мы этим занимались, даже действительно выходцы из Армении, они же в Азербайджане, когда появились, столкнулись, скажем так, с неприязнью. Так же, как и беженцы из Азербайджана, которые прибыли в Армению. Ну да, вот это такой вот неприятный, даже обида была у многих на то, что, скажем, до Гейдара Алиева их воспринимали не очень позитивно, там с легкой руки считается, ну это действительно так, Зиябниятова, их стали называть еразами, ереванские азербайджанцы, сокращенно. Да, вот так. Только при Гейдаре Алиеве началась реальная пропаганда вот темы Западного Азербайджана. Он сначала в парламенте, потом был принят указ от его имени, в соответствии с которым началась не просто пропаганда. Этот термин принял уже, скажем, юридический характер, правовой характер. Ну, у нас в Азербайджане, конечно же, появился там в учебниках, там об этом стали писать и говорят. Это было при Гейдаре Алиеве, это была целенаправленная политика, это правда. С какой целью? Вот в его период все-таки он же опирался, знаете, у него власть, он опирался в первую очередь на выходцев из Армении и выходцев из Нахчевана. Естественно, нахчеванцы-выходцы, они были у власти и так, и так. Рамиз Мехтиев контролировал, это было главное в этой связи. Ну, не только он, еще брат Гейдара Алиева, Джалал Алиев. А вот выходцы из Армении, им нужна была поддержка со стороны государства, потому что предшедший период Народного фронта особенно, да и нет, даже не период Народного фронта, а период Визирова и Муталиба, к ним отношение было не самое хорошее. Они чувствовали себя обиженными в отношении Азербайджана, скажем так, который их не приютил, которые не помогли. Все-таки беженцы, да, посмотрите на беженцев, скажем, из Карабаха в Армении, то же самое. Люди-беженцы, они всегда хотят получить поддержку со стороны государства. И когда этой поддержки не просто нету, но еще отношение к ним, мягко говоря, не очень хорошее, появляется обида. Вот, чтобы сгладить, чтобы сделать их своей опорой, Алиев и начал эту кампанию. То есть получается, что цели Гейдара Алиева и Ильхама Алиева изменений не претерпели, и тогда и сейчас, как вы говорите, ваша точка зрения, это делалось исключительно во внутриполитических целях? Безусловно. Это опора. Это опора. Потому что, скажем, взять того же Гейдара Алиева, он же еще в советское время, когда пришел к власти, в общем-то, его в Баку не приняли. Бакинцы к нему относились как к провинциалу. Это я хорошо помню, потому что я застал то время этого. Все было на моих глазах. Мы относились к нему, мягко говоря, не очень хорошо. Выскочка из провинции. Там. И он именно тогда, еще в советское время, начал эту политику. Везде кадры были только выходцы из Армении. Но, в первую очередь, сначала нахчеванцы были, конечно же. В первую очередь. Из Армении тогда было очень маловато. Но были, конечно. Потому что сам Гейдар Алиев, он же родился-то в Армении. Правда, официально он в Нахчеване, но мы-то прекрасно все понимали, что, в общем-то, он родился в Армении, просто семья там
потом переехал в Нахчеван. Поэтому у нас в Азербайджане его считали таким представителем и нахчеванцев, и выходцев из Армении. В Сисянском районе село Джомардлу, если я не ошибаюсь. Да, мы это знали. Нет, это не было большим секретом для у нас. Понимаете, когда ты не любишь человека, ты его биографию, даже мы знали, что прекрасно, что подделал дату. У нас даже существовало долгое время такой вот, уже как после смерти, такой вот фразы, когда родился Гейдар Алиев и где родился, а также когда он умер и где он умер. Никому точно не знаем. Да, только посередине. Он как настоящий чекист, у него легенда, а не жизнь. И, наверное, последний вопрос, не оставим Западный Азербайджан в покое. Премьер-министр Армении Пашинян заявил, что ТРИП начнет свою практическую реализацию в 2026 году. У вас есть какие-то сведения касательно этой самой практической реализации? Есть какие-то подвижки? Может быть, у вас есть какие-нибудь свои инсайды или информация? Прошу поделиться с нами. Пока я могу только одно сказать, что 8 августа в Вашингтоне была идея. Обычно бывает наоборот. Сначала разрабатывают идею, создают там, грубо говоря по нашим общим простым языком, смету, потому что это же не просто должна быть идея. Это под нее должны инвестиции хорошие должны быть. А тут была выдвинута идея, а сейчас вот наступил технический этап. Этап, когда надо все тщательно подсчитать. Значит, сколько требуется инвестиций на логистику, на реконструкцию и железных дорог, и автомобильных дорог, и других моментов, скажем, вот Бакинский морской порт. Потому что, кстати говоря, этот маршрут же он будет не просто для нашего региона. Это маршрут, часть того, что минут срединный маршрут. Да, это Европа, дальше Центральную Азию. Поэтому вот сейчас постоянно, если обратить внимание, приезжают то в Азербайджан, то в Армению, иногда и в Грузию, соответственно. Вот это, после всех этих поездок к началу, где-то в январе месяце, по моим данным, должна быть уже подготовлена, скажем так, первоначальная смета расходов на реализацию этого маршрута. Вот ориентировочная дата – это январь месяц. То есть вот сейчас все эти поездки американских официальных лиц, которых вы знаете, уже они были, и еще должны быть, ну, по крайней мере, до рождественских праздников еще должны быть приехать. Вот это все поездки, они, говоря военным языком, разведывательного характера. То есть надо собрать информацию, какие проблемы есть, куда, сколько вложить, сколько в Азербайджан, конкретно, скажем, ту или иную там структуру. После чего, значит, по моим данным, в январе месяце должна быть уже первоначальная смета расходов, инвестиций, после чего, там, кстати говоря, не только американцы, должны быть еще и Европейский Союз. Но, повторяю, это пока что планы. Это пока что планы. Потому что с тем же Евросоюзом, который, в общем-то, этот маршрут ТРИП и вообще этот маршрут, это вообще-то европейский план. План Евросоюза был. Просто они на время отошли. Сейчас американцы, вот Трамп конкретно этим делом занялся, но одних инвестиций американцев маловато. Без помощи европейцев там, и европейская финансовая структура, там, Европейского банка развития и так далее, невозможно. Повторяю еще раз, в начале года нам должны озвучить первые суммы, которые будут вложены в маршрут, значит, ТРИП. Дальше после этого действительно будет реализация. Будем отслеживать ситуацию, которая развивается достаточно бурно, на самом деле. Большое вам спасибо, Ариф, за интервью. Всего хорошего, до свидания. Մեր հյուրներ, որը մեզ միացել էր տեսակապով, Նիդերլանդների Ամստերդամ մայրաքաղաքից ադրբեջանցի կոնֆլիկտաբան Արիֆ Յունուսովը, քիչ անց մենք կվերադառնանք եւ կշարունակենք մեր եթերը։ Իդեալական զեղչերը սկսված են։ Ձեռք բերեք իտալական եւ իսպանական նորաբոճ սալիկների նշված տեսականին իդեալ համակարգից ամանորյա հատուկ գներով։ 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 3900 դրամից։ Կան ամանորյա տարբերակներ, կա իդեալական տարբերակ։ Մանրամասները idealsystem.am։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։
Իդեալական զեղչերը սկսված են։ Ձեռք բերեք իտալական եւ գերմանական նորաոճ պաստառների նշված տեսականին իդեալ համակարգից ամանորյա հատուկ գներով։ Մեկ հատը սկսած ընդամենը 3900 դրամից։ Կան ամանորյա տարբերակներ, կա իդեալական տարբերակ։ Մանրամասները idealsystem.am։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։ Շարունակում ենք մեր աշխատանքը առաջինի եթերում։ Իմ հյուրն է ռազմական եւ ազգային անվտանգության հարցերով փորձագետ, քաղաքագիտության դոկտոր Հրաչյա Արզումանյանը։ Բարև ձեզ, պարոն Արզումանյան։ Բարև ձեզ, Դավիթ։ Պարոն Արզումանյան, առաջարկում եմ մի փոքր խոսենք հիբրիդային պատերազմներից։ Հասկանալի պատճառներով այդ պատերազմը արդեն վաղուց վարվում է Հայաստանի դեմ տարբեր կենտրոնների կողմից, այդ թվում նաև Ռուսաստանի, եւ հիմա ես կուզեի մի փոքր խոսեինք նախընտրական ժամանակահատվածում այդ հիբրիդային պատերազմից, թե ինչ դրսևորումներ է դա ստանում, կապված հնարավոր ազդեցությանը, ընտրությունների, շատ է խոսվում Մոլդովայի սցենարի կիրարկմանը Հայաստանում, հունիսին սպասվող խորհրդարանական ընտրությունների ընթացքում եւ ձևավորման արդյունքում, դուք կոնկրետ տեսնում եք այսպիսի տենդենսներ այսօր։ Ինչ որ աշխատանք տարվում է կոնկրետ, դուք տեսնում եք այդպիսի բան։ Պրոբլեմը մի քիչ ավելի լայն է, Դավիթ։ Հիբրիդային պատերազմի հասկացողությունը բավականին երկար էվոլյուցիա է ապրել, այն սկսել է ձևավորվել 2005-2006 թվականներին եւ ձևավորվել է որպես զուտ ռազմական հասկացողություն, որը կիրառվում է առաջի փուլում ավելի շուտ ռազմական գործողությունների, ավանդական ռազմական գործողությունների ձևերին։ Այն ժամանակ խոսում էին կոնվենցիոնալ ռազմական գործողությունների մասին, եւ իրեգուլար ոչ կանոնական պատերազմների միջոցների մասին, պարտիզանական, դիվերսիական, տերորիզմի եւ հիբրիդային պատերազմը մտադիր էր այդ երկու պատերազմների ոճերը միասնացնել միասին, որ ասել այսօրվա ռազմական գործողություններում տեղի ունենում եւ կոնվենցիոնալ եւ ոչ կոնվենցիոնալ, այդ ամենը իրեգուլար երկուսի մեջ պիտի դու հասկանաս ռազմական գործողությունները։ Այդպես սկսում էր էվոլյուցիան, բայց հետո տերմինը դուր եկավ եւ այդ տերմինը մեծացրել են, լայնացրել են, հանել են ոչ ավանդական ռազմական տիրույթից եւ ավելի լայն է դարձել եւ այսօր հիբրիդային պատերազմի մեջ հասկանում են ոչ թե միայն զուտ ռազմական ավանդական տիրույթում ռազմական գործողությունները, բայց նաև ասենք ռազմական գործողությունների տեղեկատվական տիրույթում, հոգեբանական տիրույթում, կոգնիտիվ տիրույթում, տնտեսական տիրույթում եւ հետաքրքիր բան է ստացվել, որովհետեւ ժամանակները փոխվում են եւ էվոլյուցիայի հետևանքով ռազմական գործողությունները ձևավորվում են, կարելի է ասել, հասարակական կյանքի բոլոր ոլորտներում։ Ցավոք սրտի մենք մտել ենք մի դարաշրջան, որտեղ պատերազմը վայրում է նույնիսկ երկրում փաստորեն բոլոր տորիթներում։ Դու պատրաստ ես տեսնես ոնց է ռազմական գործողությունները գնում տնտեսական ոլորտում, ֆինանսական ոլորտում եւ մնացած են բոլոր ոլորտները, ասած եմ, եւ այլ, էներգետիկական ոլորտում եւ դա շատ բարդացնում է վերլուծությունը։ Որտեղ եթե դու ուզում ես գնահատես քո թշնամու գործողությունները, քայլերը, դու պիտի հաշվի առնես այդ բոլոր տիրույթները, դու պիտի հաշվի առնես այն բոլոր ազգային անվտանգության տառերը, որի թշնամին օգտագործում է քեզ վրա հարձակումը կիրառելու համար։ Եվ դա դժվար է ստացվում։ Այդ բավականին շատ ունակություններ պիտի ունենաս ամեն առանձին տիրույթում ունենաս մասնագետներ, փորձագետներ, որը տիրապետում են ասենք տեղեկատվական պատերազմը, տնտեսական պատերազմը, եւ հետո որպես պետություն դու պետք է ունենաս ինչ-որ մարմին, հաստատություններ, որտեղ այդ ամենը սինթեզացվում է։ Պարոն Արզումանյան, ընդհանուր սահմանումները ինձ հայտնի են հիբրիդային պատերազմի։ Եվ դրա համար կոնկրետ նախընտրական, եթե դու գալիս ես ժամանակը ցավոք այդքան շատ չի։ Եթե գալիս եք նախընտրական, մենք պիտի հասկանանք, որ նախընտրական եւ ընտրության այդ արշավը գնալու է այս
հիբրիդային պատերազմի տարածքի մեջ։ Դες մենք պիտի հասկանանք, որ ընտրությունների մեջ մենք գնալու ենք ընտրություններով եւ Հայաստանի դեմ կիրառելու է հիբրիդական պատերազմ։ Այդ են տարածքն է, այդ միջավայրն է, որի մեջ անց են կացվելու ընտրությունները։ Եվ թշնամին անպայման մտամտնելու է ընտրությունների մեջ։ Միջամտելու է, օգտագործելու է ընտրությունները հարվածելու հայկական պետականության վրա։ Եվ բոլոր այն քաղաքական հասարակական ուժերը, որը մտնելու են պայքարի, ընտրական պայքարի մեջ, պիտի հաշվի առնեն, որ ընտրությունները անց են կանցվում ռազմական գործողությունների ֆոնի վրա։ Այն, որ չկա ավանդական տիրույթում ռազմական գործողություններ, որ չկա կրակոցներ, դա չի նշանակում, որ դու պատերազմի մեջ ես։ Դրա համար քո քայլերը, քո հայտարարությունները ընտրական ներքո դու պիտի հաշվարկես, որ դա տեղի անում նորից կրկնում ռազմական գործողությունների ֆոնի վրա։ Դուք երբ որ ասում եք թշնամիները, կոնկրետ ում եք նկատի ունեք արտաքին, ուզում նախ ընտրականի մասին ենք խոսում, մենք ընտրությունների, կոնկրետ որ երկրներ։ Ես երկու հատ process հաստատում, Դավիթ, դու ընտրաշավի մեջ մտնում ես մրցակցության մեջ, որին չեն ուզում մրցակցիքներ, ես չեմ ուզում ասել, որ թշնամիներ են։ Չէ, արտաքին դերակատարի մասին։ Արտաքին մրցակցությունը գնում է, արտաքին թշնամիները եղել են մնում են ցավոք սրտի կայուն եւ այդտեղ մենք փոփոխություններ չունենք։ Ունենք ուժային կենտրոններ, որը Հայաստանի թշնամիներն են, Ռուսաստանը, Թուրքիան, Իսրայելը մնում է ուժային կենտրոն, որը Հայաստանին ձևավորում է որպես թշնամի։ Կան, ասենք, ոչ ռեգուլար ռազմական ուժեր, ոչ պետական դերակատարներ, ասենք ջիհադիստները, Համաս եւ մնացածները, որոնք նույն ձևի Հայաստանի վերաբերում են որպես թշնամի եւ մասնակցել են 2020-44 օրվա պատերազմում, ասենք, դրանք մնացել են կայուն։ Այդ առումով Հայաստանի անվտանգության միջավայրը մնացել է անփոփոխ։ Դու ունես թշնամիներ, որը եղել են 2020-23 թվականի երկրորդ Արցախյան արշավի ժամանակ, եւ փառք Աստծո դու չես ունեցել նոր թշնամիներ։ Բայց ստացել ես հավանականություն ունենալ ռազմավարական պարտներներ, ապագայում կարող է ունենալ դաշնակիցներ, փոխես քո դաշնակներին, որ արդեն դաշնակից չեն այսօր։ То есть թշնամիների առումով կոմոդ փոփոխություններ չկա եւ ես համոզված եմ փոփոխությունները երկար ժամանակ չեն լինելու։ Դա հեշտացնում է եւ դժվարացնում է աշխատանքը։ Հեշտացնում է, որ դու հնարավորություն ես ուսումնասիրել քո թշնամու քայլերը, շահերը եւ չփորձես չզոքացնել իրան մտադրությունները։ Իսկ ոնց կանես դա, ինչքան հաջողակ կլինես, այդ քեզանից է կախված։ Բայց մեզ համար 2026 թվականը կար նորից շիշտեմ, դու պիտի պատրաստ լինես, որ դու անցիկանալու հիբրիդային պատերազմի ֆոնի վրա, եթե հաշվի եք առնում, ասենք, Ռուսաստանի հիբրիդային մեթոդները, որ ինքը սիրում է օգտագործել, դրանք բավականին ագրեսիվ են։ Ասենք, եթե արևմուտք ավելի նուրբ է աշխատում, փափուկ է աշխատում, Ռուսաստանը շատ ագրեսիվ է աշխատում։ Եվ Ռուսաստանը մտադրություն ունի պարալիզացնել, պարակտել, քանդել հասարակությունը, քանդել կապերը հասարակության եւ պետական մարմինների մեջ, դրանով պարալիզացնել պետության հնարավորությունները որոշում ընդունել, որոշում կիրառել։ Բացի պետականից, քաղաքական ոլորտում նույն process-ներն են, то есть Ռուսաստանի ոճը նրա մեջ ինքը պարակտում է, քանդում է այդ կապերը, որը միավորում են հասարակությունը, պետությունը եւ իշխանությունը։ Դրանով պարալիզացնել պետականությունը, պարալիզացնել երկիրը եւ այդ պարալիզացված անորոշ վիճակում հասնել իրենց նպատակներին։ Մենք պիտի պատրաստ լինենք նրան, որ Ռուսաստանի կողմից այդ ագրեսիվ մեթոդները կիրառվելու են։ Ոնց է դա աշխատում, մենք ունենք մեր սեփական փորձը, բայց ասեք արտաքին աշխարհում մենք տեսնում ենք ոնց է դա աշխատում, դու ասել ես Մոլդովայում, Բուլղարիայում, Ռումինիայում, հետսովետական այդ տարածքում, որտեղ կան երկրներ, որը այդ անցումային պերիոդում են գտնում, նույն ձևի սովետական ժառանգությունից պիտի ազատվեն։ Բայց նույնը կատարվում է, ասենք, Եվրոպայի կորիզում, Գերմանիայի, Ֆրանսիայի նկատմամբ եւ այլ։ Ռուսաստանը բավականին կայուն դպրոց ունի, ես կարող եմ ասել դարավոր փորձ ունեցող դպրոց ունի, ոնց է կիրառվում նման
ոչ կանոնական ռազմական գործողությունների ձևերով ազդել երկրների վրա կոգնիտիվ, տեղեկատվական, հոգեբանական, ոչ թե ռեգուլար, հիմա մենք իրեգուլարն իրանք էքսկլյուզիվ է, բայց բացի իրեգուլարից այդ նոր աշխարհում նոր ձևավորող տեորիաները կոգնիտիվ, տեղեկատվական, հոգեբանական պատերազմների տիրույթում դա նոր է ձևավորում, ասենք Միացյալ Նահանգներում, Արևմուտքում որպես պատերազմի տիրույթ, բայց Ռուսաստանում դա վաղուց տիրառում է։ Ռուսաստանի սովետական ժառանգությունից ստանած իրանք ունեն բավականին հարուստ փորձ Դավիթ, ոնց է դա անվում։ Եվ սովետական միությունը եղել Ռուսաստանը, եւ սովետական միությունը որպես գերիշխանություն կարմիր գաղափարը, կարմիր իդեոլոգիան փորձում է կիրառել աշխարհով մեկ, իրանք այդ մեթոդները բավականին լավ տիրապետել են, կազմակերպվել են եւ հիմա ուղղակի օգտագործում են 21 դարի համար։ Եվ փայլուն են անում կարելի ասել։ Պարոն Արզումանյան, Ադրբեջանը ինչ նշեցիք այդ ցուցակում։ Ինձ համար որ Ադրբեջանը մնում է ճակետներով ներեցեք կցորդ Թուրքիայի կամ Ռուսաստանի, Ադրբեջանը որպես սեփական, պես առանձին դերակատար, որը մասնակցում է այդ process-ներում, ինձ համար չկա, ինչեւակ չկա, որ ինձ ես գնահատում եմ Հայաստանի գոյաբանական սպառնալիքները տարածաշրջանային եւ աշխարհաքաղաքական ասպարեզներում։ Եվ ցավոք սրտի մեզ համար մենք ոչ թե պիտի մտածենք ոնց է պայքարում մեզման համաչափ Ադրբեջանի դեմ, բայց ոնց է պատերազմում, ոնց է դիմադրում ուժային կենտրոններին։ Մենք այդ սխալ արել ենք 2020 թվականին, որտեղ իմ բանակը, իմ ազգը, իմ պետությունը պատրաստում է Ադրբեջանի հետ պատերազմի, բայց մենք մտել ենք պատերազմ Թուրքիայի, Ռուսաստանի, Իսրայելի, Պակիստանի դեմ Դավիթ։ Եվ դրա համար այդ ֆոնի վրա ինձ ոչ թե մտահոգություն է Ադրբեջանը, ես գիտեմ ոնց չեզոքացնել Ադրբեջանին։ Ես համոզված եմ մենք կարող ունենալ ռազմական ուժեր, որ Ադրբեջանի դեմ խնդիրները կլուծեն։ Այսօրվա իմ ռազմական ուժերը կարող են դա անել, դաժե այսօրվա ռազմական ուժերը, բայց ոնց է ինչ կա ռազմական ուժեր ես կառուցում, ինչ ռազմական համակարգ ես կառուցում, ինչ ազգային անվտանգության եւ պաշտպանության համակարգ ես կառուցում, որ կարողանաս չեզոքացնել Թուրքիային եւ Ռուսաստանին, դա լրիվ ուրիշ հարց է։ Դրա համար իմ մտքերում ես կոնցենտրվում եմ, փորձում եմ կոնցենտրացվել այդ խնդրի վրա, որովհետեւ ի վերջո ես մտնելու եմ մենամարտության մեջ եմ Թուրքիայի հետ եւ Թուրքիան դա հրապարակորեն ասում է միջև Ադրբեջանի հետ հարցերը չլուծեց, то есть Թուրքիան միշտ ձևավորում է եւ մնում է Ադրբեջանի հետ կցորդով միասին աշխատում են։ Դրա համար մտածել միայն իզոլացված Ադրբեջանի մասին ես իմաստ չեմ տեսնում։ Նորից եմ կրկնում, եթե ես կարողանամ հասկանալ ոնց եմ իզոլաց, ոնց եմ Ադրբեջանի դեմ աշխատում, ինձ դա օգուտ չտալիս, որտեղ Ադրբեջանը առնվազն Թուրքիայի հետ միասին դաշնակից են։ Հասկանալի է։ Պարոն Արզումանյան, երկար տարիներ հայտնի պատճառներով Հայաստանը ասոցացվում էր արևմտյան երկրներում, Եվրամիությունում, ԱՄՆ-ում, տարբեր դերակատարների մոտ որպես Ռուսաստանի կցորդ։ Այո։ Գերմանիա այցի ժամանակ Նիկոլ Փաշինյանի վերջի այցի մասին է խոսքը գնում, Օլաֆ Շոլցը գերմանական կանցլերը շատ մի կարևոր հայտարարություն արեց, նա ասաց, որ առաջին անգամ Հայաստանը չի ասոցացվում որպես հետխորհրդային երկիր, այսպես մեղմ ձևակերպում արեց։ Ես համաձայն եմ Շոլցի հետ, ինքը ավելի շուտ բան արել, մի քիչ գանձիկա պատվեր հայկական կողմին եւ պետք է մենք ընդունենք ավանս ասել, չեմ ուզում խոսքեր ընտրել, որովհետեւ ցավոք սրտի Հայաստանը մնում է Ռուսաստանի ռազմական դաշնակից, առաջինը ոչ մի բան չի փոխվել, հայտարարությունները եւ դե յուրե եւ դե ֆակտո ինչը մենք ունենք դա տարբեր բաներ են Հայաստանը մնում է հապկի անդամ եւ դա մեջ լուրջ խոչընդոտ է մեր համար ապագա ռազմական դաշնակիցների կառուցման հետ արդյոք արդեն երևում է որևէ լուրջ երկիր ների Ֆրանսիան լինի Վելիկաբրիտանիան լինի Միացյալ Նահանգներն լինի լուրջ զենքի համակարգեր, լուրջ տեխնոլոգիաներ, ռազմական տեխնոլոգիաներ Հայաստանին չի տեղափոխել, մինչև Հայաստանը մնում է Ռուսաստանի դաշնակից։ Դա պետք է հասկանալ։ Բացի ռազմական, դա տենց է Դավիթ, իրանք չեն փոխանցելու, իրանք կարող են զենք ծախել,
բայց այն լուրջ համակարգերը ոնց է դա կերարում, իրենք քեզ չեն մտցնում այդ համակարգի մեջ։ Այդպես է աշխատում, բայց բացի դրանից, բացի զուտ ռազմականից, Ռուսաստանի տնտեսության ոլորտում ազդեցությունը Հայաստանի վրա ահռելի մեծ է մնում։ Բայց եթե այդպես է, հարց է առաջանում, վերադառնանք մեր սկզբնամասին, մեր զրույցի։ Դեպքում Ռուսաստանը ինչ է հիբրիդային պատերազմ վարում Հայաստանի դեմ, եթե ամեն ինչ շատ լավ է։ Որ այդ վերահսկողությունը պաշտպանի, ինքը ռազմական գործողություններով, ազդելով նաև ռազմական մեթոդներով ուզում է պաշտպանի իր վերահսկողությունը Հայաստանի վրա, դա բնական է, Դավիթ, որ չկորցնի այդ ազդեցությունը, որտեղ Հայաստանը փորձելով կապեր նոր ստեղծել, փորձելով դիվերսիֆիկացնել իր տնտեսությունը, փորձելով այդ Տրամպի ճանապարհով այդպես կոչված դուրս գա այդ լոգիստիկական սահմանափակումներից, ինքը ստանում է հնարավորություն անկախանալ եւ հեռանալ Ռուսաստանից։ Ռուսաստանին դա պետք չէ։ Ռուսաստանի համար Հայաստանը քրիտիկական նշանակություն ունի ոչ թե տնտեսական ոլորտում, բայց անվտանգության ոլորտում։ Հարավային Կովկասի եւ Հյուսիսային Կովկասում այդ ճարտարապետության մեջ, անվտանգության ճարտարապետության մեջ Հայաստանի դերը ահռելի մեծ է, որտեղ Հայաստանը այսօր վերջի երկիրն է, որտեղ Ռուսաստանը ունի ռազմական ներկայություն։ Եթե ինքը կորցնում է Հայաստանը, Ռուսաստանի ճարտարապետության, անվտանգության ճարտարապետությունը Կովկասում փլզվում է։ Ստացվում է Ռուսաստանը ունի Ուկրաինայում պատերազմ, եւ Ռուսաստանի անվտանգության ոլորտում փլուզում ունի Կովկասում։ Այսինքն դուք կարծում եք, որ այդ ճարտարապետությունը դեռ չի փլուզվել։ Չէ, չի փլուզվել։ Ռուսաստանը դեռ կարողանում է պահի այն հետ սովետական ճարտարապետություն անվտանգության, որը ձևավորվել է, ցավոք սրտի մնում է։ Փոխփոխությունը տեղի ունեցել, որովհետև Ադրբեջանում ունի հիմա ձևավորված մեծ ներկայություն, ռազմական ներկայություն Թուրքիան եւ Իսրայելը, ասենք, Ադրբեջանը կարողացել է մի քիչ անկախանալ այդ անվտանգության համակարգից, դուրս չի եկել, մնացել այդտեղ, բայց կարողացել է անկախանալ։ Եվ դրա բալանսավորման համար Ռուսաստանը ուզում է բացարձակ ազդեցություն ունենա Հայաստանում։ Ռուսաստանին պետք է բացարձակ ազդեցություն, երբ Հայաստանում ոչ մեկը չկա բացի Ռուսաստանից։ Դրա համար Ռուսաստանը ուզում է հանի այստեղից բոլոր այն գործոնները, այն դերակատարները, որը կարող են Հայաստանի հնարավորություն տալ ընդունել ուրիշ այլընտրանք։ Դրա համար այդ պատերազմը Հայաստանի դեմ այդքան կատաղի է։ Այսինքն իշխանապողության է ձգտում։ Ոչ թե իշխանապողության, ինքը ուզում է ստանալ այն վիճակ, եւ Հայաստանի իշխանությունները մնում են անկայուն։ Միշտ այդ անկայուն վիճակում թույլ եւ անկայուն, որ կարողանաս հեշտ ղեկավարես, եւ դու անկայուն վիճակում ես շատ փոքր ազդեցությունով դու կարող ես այդ երկիրը պահես այդ անկայուն վիճակում։ Եվ հիբրիդային պատերազմի նպատակն է ոչ թե միայն քայքայել քեզ քանդել, բայց պահել այդ անկայուն վիճակը։ Եվ դու ողջ քո կենտրոնացված ես նրան ոչ բայց քո կայունությունը ոչ թե փլզվեց եւ էներգիա չմնում զարգանալու համար, ուրիշ ուղղություն ընտրելու համար։ Դա է նպատակը հիբրիդային պատերազմի նպատակներից մեկն է, Դավիթ։ Դες պետք չէ ընդունել պարտությունը հիբրիդային պատերազմում որպես ռազմական պարտություն եւ ստորագրում է կապիտուլյացիա եւ այլ։ Այս անկայուն վիճակը պահել երկիրը, իշխանությունը, պետությունը, հասարակությունը, պարակտված, քանդված իշխանությունը, դա է նպատակը եւ նպատակին այսօր Ռուսաստանը հասնում է իհարկե։ Ես տպավորություն ունեմ դատելով արտգործնախարար Արարատ Միրզոյանի այցից Բրյուսել, որը եղել է դեկտեմբերի 2-ին եւ վարչապետ Փաշինյանի այցից Գերմանիա, որ Եվրամիության առանձին երկրները պատրաստ են այդ հիբրիդային պատերազմում Հայաստանին աջակցել։ Որտեղ հետաքրքիր բան ասացին, որտեղ Եվրոպական միությունը զարմանալիորեն իրաց համար հայտնաբերել է, որ Ռուսաստանը կիրառում է հիբրիդային պատերազմ եվրոպական երկրների դեմ, Եվրոպական միության դեմ։ Եվ Եվրոպական միության գործիքակազմում։ Իրանք մի քիչ զարմանալով այդ ամբիցիաները Ռուսաստանի զարմացել են, հիմա փորձում են հասկանալ ոնց են կարող իրանք հակադրել Ռուսաստանի ագրեսիա, հիբրիդային ագրեսիա Եվրոպական միության դեմ եւ մտնելով այդ ոճի մեջ իրանք ավելի շուտ են հասկանում ինչ է տեղի ունենում Հայաստանում։ Երբ միջև այդ դու խոսում ես Եվրոպայից, իրանք չէին հասկանում, որտեղ չէի երևում։ Բայց եւ իրանք են մտնում այդ տրամաբանության մեջ, այդ լոգիկայի մեջ, հա, որ իրանք ստիպված են նույն ոճով աշխատել Ռուսաստանի դեմ, իրենց համար ավելի հեշտ է դառնում հասկանալ ինչ է կատարում Հայաստանում։ Եվ դու ստանում ես շատ յուրահատուկ հնարավորություն Միացյալ Եվրոպայի հետ, Միացյալ Միությանի, Եվրոպական միության հետ եւ եվրոպական երկրների հետ միասին մշակել
ռազմավարություն, ոնց հակադրել Ռուսաստանի հիբրիդային պատերազմի կիրառման մեթոդներին։ Եվրոպայում վաղուց ձևավորված է եվրոպական հիբրիդային սպառնալիքների կենտրոն, Ֆինլանդիայում է գտնվում եվրոպական կենտրոն, որը փորձում է մշակել նման մեթոդներ, շրջանակներ, ոնց է հակադրում հիբրիդային սպառնալիքներին։ Եվ մենք որպես երկիր պիտի պատրաստ լինենք եւ ուզենանք մտնել փոխհարաբերություն այդ կենտրոնի հետ, այդ փոխհարաբերությունները Եվրոպայի հետ եւ միասին մշակել այն ռազմավարությունները, մարտավարությունները, շրջանակը։ Ձեր կարծիքով դա արվում է։ Իշխանության մակարդակում։ Երբ ես հնարավորություն եմ ունեցել այդ կենտրոնում խոսալ այդ կենտրոնի ղեկավարների հետ, ես դրա մասին խոսել եմ 2022 թվականին, որ մենք ուզում ենք, որ դուք գաք Հայաստան, որտեղ Հայաստանի փորձը յուրահատուկ է Ռուսաստանի եւ Թուրքիայի հիբրիդային պատերազմի չզոքացնելու, հակազդելու համար, մենք բավականին յուրահատուկ ենք, Դավիթ, որտեղ Հայաստանում խաչմերուկ է իրոք եւ խաչմերուկում այստեղ մեծ դեմ կիրառում են հիբրիդային պատերազմի մեթոդները եւ Ռուսաստանը, եւ Թուրքիան, եւ Իսրայելը, եւ դրա համար մենք ունենք յուրահատուկ փորձ ոնց պիտի հակադրես նման հարձակմանը։ Եվ դա այդ փորձը կարող է օգտակար լինի ոչ թե միայն Հայաստանի համար, բացարձակ եվրոպական երկրների համար, բայց դա պարտադրում է ձևավորել ուրիշ մակարդակի վրա հարաբերությունները եւ հասարակության հետ, այդ երկրի Եվրոպայի հասարակության հետ, երկրների հետ եւ պետական մակարդակի վրա Հայաստանը որպես պետություն պիտի մտածի ոնց է կձևավորում հարաբերությունները եվրոպական պետությունների հետ եւ իշխանությունները իհարկե, ոնց են իրենք աշխատում միասին, որ կարողանան հակադրել Ռուսաստանի հիբրիդային սպառնալիքների դեմ։ Դա բավականին դժվար խնդիր է։ Պրոբլեմը այն է, Դավիթ, որ հիբրիդային սպառնալիքները, հիբրիդային գործողությունները, հիբրիդային բավականին բարդ է։ Ինքը ի սկզբանե բարդ է, որտեղ շատ գործոններ տարրեր է մեջը, բայց որպես ամբողջականություն բարդ է։ Այդ բարդությունը հասկանալ, այդ բարդ ռազմավարությունը կիրառել, մշակել եւ կիրառել, դա բավականին դժվար աշխատանք է եւ դու պիտի պատրաստես քո անվտանգության համակարգի մասնագետներին, փորձագետներին, ժուրնալիստներին քո երկրում, որոնք կարողանան այդպես աշխատել։ Դա բավականին դժվար աշխատանք է, Դավիթ, ցավոք սրտի։ Հենց այդ նկատառումից ելնելով ես այսօր ձեզ հետ որոշեցի զրուցել այս թեմայի շուրջ, պարոն Արզումանյան, եւ շատ շնորհակալ եմ հնարավորության համար։ Շնորհակալություն քեզ։ Մեր հյուրները ռազմական եւ ազգային անվտանգության հարցերով փորձագետ, քաղաքագիտության դոկտոր Ռաչի Արզումանյանը, այսպեսին էին այսօրվա մանրամասները, ձեզ հետ Դավիթ Ստեփանյանը կհանդիպենք։ Իդեալական զեղչերը սկսված են։ Ձեռք բերեք իտալական եւ իսպանական նորաբոչ սալիկների նշված տեսականին իդեալ համակարգից ամանորյա հատուկ գներով։ 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 3900 դրամից։ Կան ամանորյա տարբերակներ, կա իդեալական տարբերակ։ Մանրամասները idealsystem.am։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։ Իդեալական զեղչերը սկսված են։ Ձեռք բերեք իտալական եւ գերմանական նորավոճ պաստառների նշված տեսականին իդեալ համակարգից ամանորյա հատուկ գներով։ 1 հատը սկսած ընդամենը 3900 դրամից։ Կան ամանորյա տարբերակներ, կա իդեալական տարբերակ։ Մանրամասները idealsystem.am։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։